Լույսի արագությունը 3 անգամ 18 աստիճան մետր վայրկյան է։ Եթե լույսը արեգակից երկիր է հասնում 5 անգամ 12 աստիճան վայրկյանում, քանի մետր է արեգակի եւ երկրի միջև հեռավորությունը։ Պատասխանը պետք է արտահայտեն գիտական նշագրմամբ։ Տեսեք։ Մեզ տրված է լույսի արագությունը 3 անգամ 18 աստիճան։ Տեսեք, ընդգծենք կանաչով։ Մետր վայրկյանն է չափման միավորը։ Եվ տրված է ժամանակը 5 անգամ 12 աստիճան։ Սա էլ նարնջագույնով ընդգծենք։ Վայրկյան։ Պահանջվում է գտնել հեռավորությունը։ Այսինքն ունենք S, որով կնշանակենք հեռավորությունը։ Հեռավորություն։ Ունենք V, որով նշանակում ենք սովորաբար արագությունը։ Արագություն։ Եվ ունենք ժամանակ, որը նշանակում ենք T տառով։ Գրեմ նարնջագույնով։ T. Ժամանակ։ Ունենք պարզ հավասարում։ S-ը հեռավորությունը հավասար է արագություն V անգամ ժամանակ T։ S-ը հավասար է V T։ Մոմես դրված է V-ն 3 անգամ 18 աստիճան եւ դրված է T-ն 5 անգամ 12 աստիճան։ Ուրեմն մեզ մնում է տեղադրել պարզապես արժեքները։ Այստեղ կգրենք 3 անգամ 18 աստիճան մետր վայրկյան։ Վայրկյանը կարող են գրել կամ V, R, K կամ հենց V։ Եվ սա պետք է բազմապատկենք ժամանակով, այսինքն 5 անգամ 12 աստիճան։ Չենք մոռանում չափման միավորը վայրկյան։ Ինչ անել հիմա։ Կարող ենք ամբողջ թվերը միավորել իրար հետ 3-ը եւ 5-ը։ Աստիճանային ցուցիչով թվերն իրար հետ եւ չափման միավորներն իրար հետ, քանի որ ունենք բազմապատկման գործողություն։ Սա հավասար է 3 անգամ 5 անգամ 18 աստիճան անգամ 12 աստիճան։ Բազմապատկումը նույն կերպ նշանակենք, այսպես, այստեղ է։ Հիշեցնեմ, նշանակման երկու ձևերն էլ ճիշտ են, պարզապես, եթե ընտրում ենք մի ձևը, ճիշտ կանենք նույն ձևով էլ շարունակել։ Անգամ 18 աստիճան անգամ 12 աստիճան։ Ահա։ Եվ չափման միավորներն իրարով բազմապատկենք։ Մետր վայրկյան անգամ վայրկյան։ Երեք անգամ 5-ը 15 է հավասար։ Անգամ 18 աստիճան անգամ 12 աստիճան հավասար է 18 գումարած 2 աստիճան։ Հիշու՞մ եք։ Մենք նախորդ տեսանյութերում արդեն ուսումնասիրել ենք աստիճանային ցուցիչով արտահայտությունների բազմապատկումը։ 10-ի 10 աստիճան եւ անգամ մետր վայրկյան անգամ վայրկյան, վայրկյանները կկրճատվեն, մեզ կմնա մետրը։ Ստացանք 15 անգամ 10-ի 10 աստիճան մետր։ Ահա։ Սա մեր լուծումն է, բայց ուշադրություն դարձրեք, պետք է պատասխանը արտահայտեն գիտական նշագրմամբ։ Իսկ գիտական նշագրման մեջ, եթե հիշում եք, այս արժեքը 15 պետք է 1-ից մեծ կամ հավասար լինի եւ 10-ից փոքր։ 15-ը 10-ից փոքր չէ, այդ պայմանին չի բավարարում։ Ուրեմն սա գիտական նշագրում չի կարող համարվել։ 15-ի փոխարեն կարող ենք գրել 1.5 տասնորդական, այնպես չէ՞։ 1.5 տասնորդական։ Այդ դեպքում ի՞նչ փոփոխություն անենք այստեղ։ Ձեզ տալիս եմ մի քանի վայրկյան ժամանակ մտածելու համար։ Տեսեք, որպեսի 1.5 տասնորդականը դառնա 15, այն պետք է բազմապատկեն 10-ով, այնպես չէ՞։ Նույնն է ինչ 10-ի 1 աստիճանով։ Սա մեր 15-ն է։ Եվ սա անգամ 10-ի 10 աստիճան, չէ՞։ Իսկ 10-ի 1 աստիճան անգամ 10-ի 10 աստիճանը հավասար է 10-ի 1 գումարած 10 աստիճան, այսինքն 10-ի 11 աստիճան։ 1.5 անգամ 10-ի 11 աստիճան։ Չենք մոռանում չափման միավորի մասին։ Այս սա արդեն գիտական նշագրում է եւ պահանջին լիովին բավարարում է։